Շատ են տարբեր այստեղ մեր եկեղեցու արչև, մայրաթորի արչև ծառացած խնդիրները, հավատացյալների այդ շփումները եւ այլն, եւ այնտեղի խնդիրները պատրիարքության արչև ծառացած։ Բացի զուտ քաղաքական դժվարությունները եւ այլն, ինչ առաջնահերթ խնդիրներ։ Եթե հավատացյալի տեսակետից մտածենք, երկու տարբեր փևերներ են, այսինքն երկու տարբեր տեսակի եկեղեցական աշխատանք տանի պետք է։ Իսկ Թուրքիի մեջ մենք զորնակ ստիպված ենք մեր հայ ազգի միությունը մտածել։ Եվ հոն հայ մնալ ուզողը մի տեսակ գհավաքվի եկեղեցին շուրջը, բնական փնաստով մոդեցում մնա։ Եվ հայ արաքելական եկեղեցին շատ քիչ մրցակից ունի այդ տեսակետը։ Իսկ Հայաստանի մեջ տարբերը։ Իսկ Թուրքիի մեջ մի տեսակ եկեղեցին pedagogությունն ալ կներկայացնի։ Հայաստանի մեջ այդպես չէ։ Հայաստանը պետություն ունի, այլևս եկեղեցին վրա են այդ թերը վերածած է։ Պետություն ըլլալու պետություն է եկեղեցին։ Եկեղեցին թբրոց ըլլալու պետությունը արդեն թբրոց կա։ Եկեղեցին հայ լեզուն պահպանելու, պաշտպանելու պետություն է, որովհետև համալսարաններ, ակադեմիաներ կան։ Հետևաբար հոստը տարբեր տեսակի մրցում կա, որովհետև հոստը մրցակիցներ կան, հոստը հավատքի գրիվ կա։ Հայ ժողովրդին ով առաջ պիտի անցնի։ Հայ արաքելական եկեղեցին, թե ուրիշ հարամանություններ եւ աղանդավորները պիտի հասնեն։ Այդ մրցումը կա։ Եվ եթե մենք մեր իրավիճակները շփոթենք, այնադեն կարելի է ցախողինք։ Իսկ այս նաև քարոզներ եք այստեղ, այսօրին այստեղ եք քարոզներ անցկացրեցիք, ինչպես միշտ մարդաշատ էր, եւ այնտեղ հավատացյալը ինչ խոսք է ուզում լսել եւ այստեղ ինչ խոսք է ակնկալում հոգեորականից։ Խոսքի դեսագերան նույնն է, աշխարհի բոլոր ժողովուրդները 5000 տարի մինչեւ այսօր նույն խոսքը լսել կուսեն։ Մխիթարական խոսքը. Ես ով եմ, ինչ եմ, ինչու համար գապրիմ, կյանքս ինչ մեզ ավելի իմաստավոր գնամ դարձնել ես, ինչու համար զնա, ինչու համար մերա, ով է Աստված, ինչպես կգնամ մոդենալ իրեն, մեռնելուց հետո ինչ պիտի լինեմ, այս հարցումները չփոխվեր։ Ես ալ այս հարցումները հարցուցի եւ եկեղեցականը կդա իմ արչեւս։ Փախտավոր էի, լավ եկեղեցականներ կդա իմ արչեւս եւ մի տեսակ ուզեցի, որ Աստուծո խոսքի ծառան դառնամ եւ այդ գնեմ Հայաստանի մեր այս հանդիպումներուն ալ իրապես հայ ժողովուրդն ալ բոլոր մարդկանց պես ծարավի է Աստուծո խոսքին եւ լավ մատուցված խոսքին, եւ ինչպես ասենք, չեմ ուզար այդպես շատ չափազանցել հարցը, բայց Աստուծո խոսքին կարեւորություն տվո եկեղեցականին։ Հիմա պետք է մենք անդրադառնանք, որ մեր ժողովրդին հաց տալ պետք է, Աստուծո խոսքը տալ պետք է։ Եվ եթե մենք չենք տար անիգա, այնադեն անիգա պիտի երթա ուրիշ տեղերեն պիտի առնե այդ հացը եւ ջուրը, երբեմն ալ ցածորակ եւ երբեմն ալ թունավորված։ Ուրեմն ես այդ կտեսնեմ մեր ժողովրդին։ Իսկ մեր հավատացյալը բաց է ընդունելու այդ խոսքը։ Շատ որտե ժամանակակից մարդը, կասկածամիտ մարդը, անընդհատ տարբեր կողմերից ինֆորմացիաներ են գալիս, գայթակղություններ կան շատ։ Ձեր խոսքը կանալելի է, տեսնում եք դուք։ Ես տեսնում եմ, որ ինձ ամեն թասակարքեն մարդ թե գալիս, քիտնականներ ալ գալիս են, երդասարտներ ալ, նույնիսկ մանուկներ գալիս են, թամվորներ գալիս են, տանդիգիններ գալիս են, երդասարտներ գալիս են։ Չէ, Աստուծո խոսքը ունի այդպիսի բաժանումները, այսինքն մենք կարծում ենք, որ Աստուծո խոսքը կհիննա, հինցած է։ Անգամ երդասարտին այդպես սա Սուրբ Գիրքը մի քիչ հինցած չէ 2000 տարի։ Ես ասացի, որ ամեն արավոտ արևը կտեսնես, արևը հինցած չէ, 5 միլիարդ տարի է վեր գշողի։ Գուզեիր, որ արևը այլևս մորնաս եւ ուրիշ լույս ստեղծես թունքեսը, որովհետեւ հինցած է անիկա։ Կամ արավոտ կեղավ, հաց կուզես տուն, 5000 տարվա գերագուր է հացը, ինչու՞ չես փոխեր անիկա ուրիշ մի գերագուրի հետ։ Աստուծո խոսքն ալ այդպես է։ Ինչպես քիտնականն ալ պետք է արևին, այնպես ալ քիտնականն ալ պետք ունի Աստուծո խոսքին։ Ռամիկ ժողովուրդն ալ պետք ունի մարդու համար անիկա, Աստված խոսեցավ մեր հասկանալիք լեզվով, մարգարեներով եւ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։
Եվ այդ խոսքը աշխարհը փոխեց։ Եվ ամեն օր փաստը այն է, որ այդ խոսքը լսողներուն կյանքը կփոխվի։ Ոչ թե ինձ լսելու կան, այլ իրենք այդ կյանք փոխող խոսքը, Աստծո խոսքը լսելու կան, որովհետև փորձառությունը ունեն։ Հիմա եթե դուք ոչ մեկ գերագուրի անունը ասեմ, եւ դուք չեք ճաշակած, ցեզ համար ոչ մեկ իմաստ չունի այդ բանը, բայց եթե ոչ ճաշակած եք, միշտ կփնտրեք։ Հետևաբար քարոզներուն հետապնդող ժողովուրդը Աստծոնք են, ճաշակած են եւ դեսեր են, որ դերը քաղցրեն։ Եվ հիմա ավելի շատ գուզեն եւ իրենց իրավունքն է անիկա հայթայթել, անիկա եգեցին կործն է, անիկա թբրոցներու կործն է, անիկա համալսարաններու կործն է, որովհետև այդ խոսքը մեզի հայ ժողովուրդ դարձուց, այդ խոսքը մեզի այդ դոգունությունը դվավ պատմության այդ ամեհի ալիքներուն թեմ, այդ խոսքը վերստն պիտի փուշե Հայաստանի հայրենիքի վերքերը, այդ խոսքը պիտի միացնե իսպրկը Հայաստանը և Ղարաբաղը ի միասին։ Ուրեմն պետք է այդ խոսքը մենք բազմացնենք, Տեր Հիսուս ինչպես հացերը բազմացուց, պետք է մենք էլ իր խոսքը, իր ավետարանը ամեն միջոցով պետք է բազմացնենք։ Եվ այս առումով ես շատ շնորհակալ եմ շողագատ հերուստային գերության, որ դա ուզում ասի, պաստորեն նոր մարդկանց հետ նաև նոր միջոցներով պետք է խոսել, այսինքն ոչ թե ուղակի քարս խոսություն, այլ նաև հերուստատեսության միջոցով, համացանցի միջոցով։ Ձեր փորձը այդպեսին հենց այդ մասին էիք խոսում, ինչպեսին էր եւ ինչ արձագանք եղավ։ Շատ լավ էր, որովհետեւ միայն Հայաստանի մեջ չէր, որ այդ հաղորդումները կլինեին, Արփանյակով նաև ամբողջ աշխարհը կսփրվեր։ Մի օր զորունակ առավոտ ժամը 4-ին մեկը զանգեց Նորվեգիայեն, զանգում է, դուք դիտում եք ձեր հաղորդումները, շատ շնորհակալ ենք եւ այլն, ուրիշ ոևէ դե հանդիպում գլա, ես չեմ ճաշտար, բայց մարդիկ կան եւ գսեմ, որ ծանոթ ենք ձեզի, կուրախացնա ասիկա անստավես ինձ, բայց անիկա ցույց կտա նաեւ, որ իրապես մեր ժողովուրդը գարիք ունի այսպես հաղորդումներուն ու այդ Աստծո խոսքին տարածման, եւ մենք ամեն տեսակ միջոց պետք օգտագործենք, որովհետեւ այլևս մոդեցումները փոխված են, նայեցեք դրս 10 տարի հետո թերթ կարդացով պիտի չմնա աշխարհի վրա, ուրեմն մենք պետք է հոնլանք նաեւ, եւ մեր այս հաղորդումները նաեւ գա ինտերնետի մեջ, YouTube-ի մեջ դրված է, ցերկեցերք գշուրջի, ուրախ եմ հարգավտը, եւ պետք է քաչալերել այսպիսի աշխատանքները, այդ արդեն ցույց կտա, թե ժողովուրդը ինչ կսպասե, ինչպես մատուցում կսպասե, ասիկա փորձ մներ իրականության մեջ, նույնիսկ եթե որ ինձ առաջարկվեցավ, թերևս 1-2 հաղորդում մներ գուսեինք, բայց հետո նայեցանք, որ ճիշտ այս է եղել ժողովրդին փնտրած, 70 հաղորդում ըրինք այսպես, այնպես որ պետք է ուրիշ միջոցներով նայեցեք մեր իրականության մեջ, զորնակ մենք կինոյի արվեստը չենք օգտագործում, գրոնք փոխանցելու շատ հզոր ցևերան մեկն է, եւ այդ միջոցի օգտագործողները զորնակ Հոլիվուդում եւ այլն տարբեր տեսակի մի գրոնական տեսակետ կմտցնեն այդ վերջին մեծ հրճականած ֆիլմները, բոլորը իրականության մեջ տակը գրոնք փիլիսոփայություն կա, բայց շատ քիչ քրիստոնեություն, եւ ժողովրդի միտքը կբուտորեն շատ հաճախ, բայց նաեւ գոգնեն անունք մի տեսակ այս ինչպես ասենք անաստված եւ կամ անդարբեր ժողովրդին մի հոգեվոր հորիզոն փանալ, որ ամեն ինչ նույթ չէ, եւ այն բաները, որ հեքիաթ կսվեր անցյալին, հիմա չէ, անոնք հեքիաթներ չեն, լուրջ ունգնդրություն ունի, որովհետև մարդկային հոգու պահանջ են անոնք։ Ինչի կարիք ունի հավատացյալը կրկին առանձնահատուկ, եւ նաեւ ամփոփելով ինչ կմաղթեիք մեր հավատացյալներին։ Այսինքն հավատացյալը ամենեն առաջ լուրջ ըլլալու կարիք ունի։ Հավատքը այն սպանմն է, որ կամ գունենա, կամ չեք ունենար։ Գեսի եթե գունենակ, ցեզ վնաս կտա, երանի չունենայիք, զորնակ ավետարանի մեջ Տեր Հիսուս այդպես խոսում ունի, գսե, որ ոչ դա կես, ոչ բաղ ես,
բայց քաղ չես, անուր համար բեռնես պիտի փսխեմ քեզ։ Հավատքը լուրջ վերաբերմունք կուսե։ Հետևաբար պետք է հավատացյալը իր հավատքի հիմունքներու հետ կապ հաստատե։ Այդ հիմունքներն մեկը աստվածաշունչն է, մյուսը եկեղեցին է, մյուսը իր ասկական ավանդություններն են։ Այս բաները լուրջ առնել պետք է։ Այս բաները երբ որ կբահբանենք մենք, հետո անոնք մեզ կբահբանեն։ Կոնֆուցիուսին գարցնենք, ասեմ որ ասկը բահբանելու համար ինչ պետք է, գսե երեք բան. զենք, հաց եւ հոգի։ Գսեմ որ եթե վակցին ասոնցում է մեկը, գսե որ հաց եւ հոգի։ Եթե միայն մեկ adımն է, այն դեն գսե հոգին պետք է։ Ուրեմն հոգին պետք է, որովհետև հոգին միացնող դառն է։ Քրիստոնեության հոգին մեզի ասկ դարձուց։ Հետևաբար մեր հավատացյալները նաև պետք է իմանան, որ եթե գսրեն իրենց ընտանիքը, եթե գսրեն իրենց զավակները, եթե գսրեն իրենց հայրենիքը, պետք է հավատացյալ լինեն։ Հոգի ստեղծեն, որովհետև այդ հոգին պիտի միացնեն, այդ հոգին պիտի մաքրեն, այդ հոգին պիտի թարմանը, այդ հոգին պիտի աճեցնե։ Ուրեմն այդ հոգին յետևան պետք է ինան, իրենց բոլոր միջոցներով հավատքի մեջ պետք է աճին, կարդան, դիտեն, հետևին, զորավիկ կանգնեն։ Եվ Հայաստանի 15-որ եկացամ ես, ամենը մեծ ախտը խորհրդեսութենեն փրկվին։ Ես հոստեն գոչ կուղեմ մեր հավատացյալներուն, գսեմ որ քոնե թուք լավատես եղեք այս երկրի մասին, հայրենիքի մասին, պետության մասին, եկեղեցի մասին լավատես եղեք, քովեցեք, որովհետև ցեզի լսողներ կան, մատղաշ սերունդը, երիտասարդները, մանուկները կլսեն, եւ որ գվարգապեգեք այսքան թանկագին բաները, ամենամեծ վնասը կկործեք դուք։ Ասոնք թանկագին են, զորավոր արմատներ ունեն, մեզ հայ բահած են մինչև հիմա, դեր կանգնենք, այդ խորհրդեսությունը, այդ ինչպես ասենք, վատ խոսելը մեկ կողմ թունք, դրական կողմերը տեսնենք, բարձրացնենք, առանց մոռանալու դգարությունները, բայց ինչպես ասենք, պետք է իմանանք, որ ինչ որ գկովես կշատանա։ Հետևաբար մենք հակարակը կգնենք, ինչ որ ժխտական է, ինչ որ բացասական է, ինչ որ դգար է, անիկա կմեծնենք, կմեծնենք, հետո մենք կհավատանք եւ հետո կցկենք հայրենիքը եւ կերտանք։ Բայց այդպես չէ, այդպես չէ։ Շնորհակալություն լավատեսության եւ շատ հետաքրքիր զրույցի համար։ Տեր Սահակ եպիսկոպոս Մաշալյանի հետ զրուցում ենք թեմայի տաղավարում։ Ցտեսություն։